Ողջույն բոլորին։ Դուք հասել եք մեր վիդեոկուրսի երկրորդ շատ կարևոր մասին։ Այսօր հաջորդ մի քանի դասերի ընթացքում մենք խոսենք վիդեոբլոգինգի տեխնիկական կողմի մասին։ Կսովորենք ինչով նկարել, ինչպես ճիշտ կադր ստանալ, ինչպես ստանալ լավ լույս կամ ձայն եւ իհարկե վերջում այդ ամեն ինչը մոնտաժել։ Ողջույն բոլորին։ Ինչպես կապ ստեղծել լսարանը։ Վիդեո առանց լավ ձայնի։ Այսօր խոսենք մի շատ կարևոր։ Ես մտածում եմ, թե ովքեր են իմ լսարանը։ Եկեք սկսենք նրանից, թե ինչպես պլանավորել եւ կառուցել տեսանյութը։ Մինչ բուն նկարահանումը սկսել է, եթե դուք նախապես որոշեք, թե ինչ կառուցվածք է ունենալու ձեր տեսանյութը, ինչից եք խոսելու կամ ինչ եք ցույց տալու տեսանյութի ընթացքում, հավատացեք, ձեր նկարահանումը մի քանի անգամ կարճ կտևի, ձեր գործը էլ ավելի կհեշտանա եւ արդյունքում էլ կունենաք լավ կոնտենտ։ Թեման ընտրելուց հետո ցանկալի է, որ YouTube-ում ուսումնասիրեք ձեր նույն թեմայի տեսանյութերը, որը որ դուք նկարելու եք, հասկանալու համար, թե ընդհանրապես մարդիկ ինչ տևողությամբ են տվյալ թեմայի տեսանյութերը դիտում կամ ինչ մատուցման ձևեր կան։ Դա ձեզ կօգնի ոչ թե կրկնել եղածը, այլ կօգնի այն հարցում, որ դու կարող ես նոր գաղափարներ գտնել եւ ստանալ յուրահատուկ կոնտենտ։ Տեսանյութի կառուցվածքը որոշելիս հիշեք, որ շատ կարեւոր է վիդեոյի առաջին 15-20 վայրկյանը, որովհետեւ դրա հիման վրա է հանդիսատեսը որոշելու արդյոք նա կշարունակի դիտել տվյալ տեսանյութը թե ոչ։ Շատ յութուբերներ վիդեոյի ամենասկզբում իրենց ողջունի խոսքից հետո միշտ ներկայանում են, քանի որ արդեն եղած հիմնական լսարանից այդ տեսանյութը կարող են դիտել նոր մարդիկ։ Նոր հանդիսատեսի ներկայանալու համար ցանկալի է, որ սկզբում ասեք, թե ով եք դուք, ինչի մասն է ձեր վլոգը եւ ընդհանրապես ինչ տեսանյութեր կգտնեն նրանք ձեր ալիքում։ Պետք է նաեւ չմոռանալ տեսանյութը հավանելու, բաժանորդագրվելու եւ կոմենտներ թողելու մասին, որովհետեւ եթե հանդիսատեսը մինչեւ վերջ նայի ձեր վիդեոն ու հավանի այն, ձեր հիշեցնելուց հետո նա մեկ անգամ եւս կհիշի եւ կհավանի կամ լայք կտնի կամ կբաժանորդագրվի ձեր ալիքին։ Ողջույն, ձեր հետ եմ ես, Ագնեսը, ու եթե դու հետաքրքրված ես նորաձևությամբ, դիմահարդարմամբ եւ ճամփորդական վլոգերով, ուրեմն բաժանորդագրվիր իմ ալիքին, որպեսզի պատճ թողնես հետագա վիդեոները։ Իսկ հիմա եկեք հասկանանք, թե ինչքան պիտի լինի տեսանյութի տևողությունը։ Այս հարցին իրականում հստակ պատասխան չկա։ YouTube-ում օրինակ կան 1-2 ժամանոց ֆիլմեր, որոնք միլիոնավոր դիտումներ են հավաքում։ Ռուս լրագրող եւ YouTuber Տույծը իր YouTube-յան ալիքում ունի ֆիլմեր, հաղորդումներ, որոնց տևողությունը 1-2 ժամ է, բայց դրանք ունեն միլիոնավոր դիտումներ։ Այսպիսի շատ ալիքներ կան, որտեղ որ տեսանյութերի երկարությունը 1-2 ժամ է օրինակ, բայց կան նաեւ այլ ալիքներ, որտեղ վիդեոների միջին տևողությունը 10 րոպե է եւ դրանք նույնպես հավաքում են միլիոնավոր դիտումներ։ Իհարկե գիտենք, որ սոցիալական ցանցերը մարդկանց սովորեցրել են կարճ տեսանյութեր նայելուն։ Օրինակ շատ դեռահասներ նախընտրում են դիտել կարճ տեսանյութեր, որին նպաստել է բոլորիս հայտնի TikTok-ը, որտեղ վիդեոների միջին տևողությունը 15 վայրկյան է։ Բայց տեսանյութի տևողությունը կախված է ձեր ասելիքից, ոճից ու լսարանից։ Նախ պետք է հասկանալ, թե ինչից եք խոսելու, որքան է ձեր նյութը եւ որքան ժամանակահատվածում կարող եք այն ներկայացնել։ Մտովի պատկերացեք, ով են այն մարդիկ, որոնք նայելու են ձեզ, ու ըստ դրա փորձեք հասկանալ, թե ինչ տևողության տեսանյութ նրանց կհետաքրքրի։ Հետո մտածեք, թե ձեզ ինչ ոճը հետաքրքրի եւ ինչպես կուզենաք մատուցել տվյալ նյութը։ Այս մասին արդեն մտածել եք մեր դասընթացի առաջին բաժնում, չէ՞։ Եթե դուք որոշել եք նկարել հարցազրույցներ կամ օրինակ ճամփորդական վլոգներ, նման տիպի տեսանյութերը կարող են լինել երկար, բայց օրինակ չելենջները կամ այլ տեսակի ժամանցային վիդեոները, որոնք ավելի շատ view են հավաքում, հիմնականում լինում են մինչև 10 րոպե տևողության։ Բայց ամենակարևորը փորձեք ստեղծել այնպիսի տեսանյութ, որը երբեք չի ձանձրացնի հանդիսատեսին եւ այն կդիտեն մինչեւ վերջ։ Վիդեոների գաղափարներ կարող են ծագել ցանկացած վայրում, ցանկացած իրավիճակում, բայց դրանք պետք է չմոռանալ գրի առնել։ Նման դեպքերում օրինակ ես միշտ գրի եմ առնում իմ սմարթֆոնի, այսպես ասած, զամետկաների կամ նշումների հատվածում։ Այն իհարկե հնարավորություն է տալիս հետո ամբողջացնելու քո մտքերը ու տանը հանգիստ օրինակ գրի առնելու դրանք։ Տեսանյութի սցենարը գրելիս հիշեք, որ պետք է ոչ միայն պլանավորել ձեր ասելիքը, այլ նաև թե ինչպես եք այն նկարելու, որտեղ եք այն նկարահանելու, ու ընդհանրապես դրա համար ձեզ ինչ է անհրաժեշտ։ Նախապես նաև պլանավորեք նկարահանման ժամը, որովհետև օրինակ եթե դուք ունեք նկարահանում դրսում, պետք է չմոռանալ հնարավորինս եղանակային փոփոխությունների մասին կամ օրինակ մուտքն ընկնելու մասին։ Իսկ հիմա եկեք միասին պլանավորենք ձեր առաջին կամ հաջորդ տեսանյութը։ Եթե օրինակ նկարելու եք ճամփորդական վլոգ Դիլիջանում որևէ արշավի մասին, փորձեք ձեր մոտ նախապես գրել, թե նկարահանման համար ձեզ ինչ տեխնիկա է անհրաժեշտ։ Արդյոք քայլելուց հարմար կլինի կամերան կամ օրինակ կամերայի համար այդ դեպքում ինչ աքսեսուարներ են հարկավոր։ Եթե օրինակ լինի մութ, արդյոք ձեզ պետք է վերցնել ձեր հետ լույս։ Հետո տեսանյութի կառուցվածքի մասին պետք է մտածել։ Արդյոք իմ տեսանյութը սկսվելու է այնտեղից, որ ես տնից դուրս եմ գալիս, թե օրինակ արշավի ամենահետաքրքիր մասից է այն սկսվելու։ Մտածեք, գուցե տեղանքի մասին արժի հետաքրքիր ինֆոներ վերցնել, որպեսզի հետո նկարանման ընթացքում դրանք ասեք ձեր հանդիսատեսին։
են կամ օրինակ արշավի ընթացքում լինելու են այլ երիտասարդներ, այլ մարդիկ, ովքեր որ կարողանան ձեզ օգնել նկարահանման հարցում կամ լինել հենց կադրում, որպեսզի ձեր տեսանյութը ավելի գրավիչ ու գեղեցիկ լինի կամ հումորային լինի, ոնց դուք եք ուզում։ Գուցե պետք է հարցազրույց վերցնել ընթացքում զբոսավարի հետ, ով ավելի լավ գիտի տեղանքը եւ ավելի շատ ինֆորմացիա կտա, եւ իհարկե վերջում մտածել, թե ինչպես կավարտես տեսանյութդ, արդյոք վերջում կասես քո տպավորությունների մասին, խորհուրդ կտաս օրինակ այդ արշավը բոլորին, թե ոչ, կամ օրինակ եթե մտածում ես գնալ եւ վիդեոյի վերջում նկարել մայրամուտ, պետք է դա էլ նախապես պլանավորել, որովհետեւ պետք է ընտրել հարմար ռակուրս, հարմար կադր դնել, որպեսզի արևը երևա, ոչ մի խանգարող հանգամանք այդտեղ չլինի։ Կարծում եմ, որ արշավը շատ հետաքրքիր է ինքն իրենով, ու եթե ձեր վլոգը լինի մաքսիմալ հագեցված եւ հետաքրքիր, 10 րոպե տևողությամբ վիդեոն հաստատ երբեք չի ձանձրացնի հանդիսատեսին։ Ձեր թեմայի համար նույն կերպ մտածեք բոլոր հարցերի մասին, սկսեք պլանավորել ու գրել սցենարը։ Այնպես որ կսպասենք ձեր արձագանքներին մեկնաբանությունների հատվածում։ Հաջողություն։